Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այսպիսով տեղեկացնեմ, որ այսօրվա դրությամբ կառավարության 143-ն որոշմամբ արդեն իսկ փոխհատուցվել է ուսման վարձը պատերազմին մասնակից շահառուների համար ընդհանուր գումարը, որ արդեն վճարվել է 204-205 միլիոն դրամ, շահառուների թիվը 1373, առաջարկող որոշմամբ նախատեսվում է վճարել ևս 590 միլիոն դրամ, շահառուների քանակը 2840, այստեղ ներառված են ինչպես բուհերի, այնպես էլ քոլեջների մասով շահառուները, կարող եմ լրացուցիչ տվյալ ասել, բաշխումը այսպիսին է, որ ուրեմն պետական կառույցներին, այսինքն բուհեր և քոլեջները և ոչ պետական բուհեր և քոլեջները տոկոսային հարաբերակցությամբ շահառուները առաջարկվող այս նախագծի մեջ շահառուների քանակը բաշխված է հետևյալ կերպ. Մոտ 82%-ը նրանք պետական բուհեր քոլեջներն են և 18%-ը ոչ պետական մասնավոր բուհեր քոլեջներն են։ Այստեղ մասնակից են ուսանողները, նրանց ծնողները և իհարկե ամուսինների մասով։ Այսքանը առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, հիշում եք, որ մենք որոշում ընդունեցինք, որ պատերազմին մասնակցած ուսանողները և պատերազմին մասնակցած անձանց ընտանիքի անդամ հանդիսացող ուսանողները կստանան մեկ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում։ Այն ժամանակ, երբ որ ընդունում էինք որոշումը, մենք նկատի ունեինք 2020-21 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակը, բայց հետագայում մոդիֆիկացվեց այնպես, որ ուղղակի մեկ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում կտրվի, որովհետև կան ուսանողներ, որոնք հիմա ենթադրենք շարունակում են ծառայությունը և ծառայությունից կվերադառնան և ուսանողի կարգավիճակը կվերականգնեն 2021-22 թվականների ուսումնական տարում, նրանց իրավունքը այդ կպահպանվի, այսինքն դա ժամանակի հետ չի կապված։ Այո, և սա բխում է նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզից։ Ինչպես պարոն Դումանյան նշեց, մեր պոտենցիալ շահառուների թիվը 7000 է, այս պայդրությամբ ծրագրից օգտվել է 1373 ուսանող և մենք ֆինանսավորումը ավելացնում ենք ծրագիրը շարունակելու համար և այնքան ինչքան կպահանջվի, որպեսզի բոլոր 7000 շահառուներին մեկ կիսամյակի ուսման վարձը ամբողջությամբ փոխհատուցենք, այնքան ժամանակ այս ֆինանսավորումները մենք կավելացնենք։ Խնդրեմ, հարց համեցեք։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, լրացուցիչ հայտնեմ, այո, դուք ինչպես նշեցիք, արդեն իսկ 1373 շահառու ստացել է իր գումարը, առաջարկող որոշմամբ այսօրվա նախատեսում է 2840 շահառուի ուսման վարձ և սա հաշվառված է մինչև փետրվարի 10-ը ընկած ժամանակահատվածը։ Փետրվարի 10-ից մինչև այսօր ունենք այլևս ստացված, որը դեռևս չենք ներկայացրել, մշակում ենք, որ հաջորդ նիստին ներկայացնենք, ևս 1905 շահառու, որոնց գումարը կկազմի 408 միլիոն դրամ։ Այսինքն, այս պահին մենք այլևս ունենք 1,205 միլիոնի կարգի գումարի շահառուներ։ Այսքանը։ Շատ լավ, շատ լավ։
շատ լավ, ուրեմն հաջորդ նիստին էլ կընդունենք, այսինքն մենք հետևյալ տրամաբանությամբ ենք աշխատում, կոնկրետ շահառուների ցուցակները ճշգրտվում են եւ անվանական այդ գումարները փոխանցվում են, այնպես որ այս որոշումներից դեռ էլի կընդունենք։ Շնորհակալ եմ, ըստ այդ հարցը դրում եք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Մենք հարց համար 40-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի ապրիլի 26-ի համար 597 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, Վարչապետ, ուրեմն խոսքը գնում է այս տարի բուհեր ընդունելության կարգի մասին, առաջարկող կարգը հետևյալն է, դիմորդները ընդունելությունը կատարվի երկու փուլով, առաջին փուլում դիմորդները կընտրեն բուհը և կընտրեն կոնկրետ մասնագիտությունը, կլրացնեն հայտը, իդեպ բոլոր հայտագրումները լինելու են էլեկտրոնային տարբերակով և կանցկացվի ուրեմն մրցույթ ԳԹԿ-ի ստացած բալերի համապատասխան մրցույթը կանցկացվի, որից հետո կհայտարարվի մրցույթի արդյունքները, ինչպես նաև կհայտարարվի թափուր մնացած տեղերի քանակը ըստ համապատասխան մասնագիտությունների և բուհերի։ Երկրորդ փուլով այն դիմորդները, որոնք չեն ընդունվել առաջին փուլով, կարող են դիմել 6 տարբեր մասնագիտություններով, բայց որոնք պահանջում են այն քննությունների, ուրեմն, փաթեթը, որը ինքը այլոց ունի հանձնած, և կանցկացվի երկրորդ փուլով մրցույթը բարձր բալ ստացած, այսինքն գումարային առավել բալ ստացած ուսանողների միջև, և դրանով կավարտվի ընդունելությունը։ Առաջին փուլում, կրկնում եմ, դիմում է 1 բուհ 1 մասնագիտություն, վճարովի անվճար, և դրանով առաջին փուլը ավարտվում է։ Ուզում եմ անպայման նշած լինել, որ այս տարի ի տարբերություն նախորդ տարվա, երբ որ համաճարակային պայմանների ձեռնելով որոշվեց ընդամենը 1 քննություն անցկացնել ընդունելության, այս տարի կանցկացվի 2-ից ոչ ավել քննություն, նախորդ տարվա խնդիրների մի մասը, այն խնդիրները, որ առաջացան, կապված էր նաև մրցույթի անցկացման հետ, որտեղ 1 գնահատականով մրցույթ անցկացնել է, բավականին լրացուցիչ խնդիրներ է առաջացնում, այս տարի ունենք 2 մրցույթային քննություններ, և մրցույթը ակնկալում ենք, որ կանցվածվի ստանդարտ մրցույթային պրոցեսով, և չեն առաջանա չնախատեսված խնդիրներ մրցույթի անցկացման հետ։ Եվ հիմնական տարբերությունը անցած տարվա և այս տարվա հայտագրման իմաստով ըստ էության նույնն է, բովանդակությունը նույնն է, ուղղակի ձևը հստակ է դրված, բաժանված է 2 փուլերի, որպեսզի մեր դիմորդները բոլորը հստակ իմանան, որ առաջին փուլով դիմում է 1 բուհ 1 մասնագիտություն, և դրանով ըստ էության ավարտվում է ընդունելությունը, երկրորդ փուլը միմիայն թափուր մնացած տեղերի պարագայում կարող է տեղի ունենալ։ Այսքանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ըստ էության մենք այս որոշմամբ սահմանում ենք առաջիկա բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունելության քննությունների կարգը, և արձանագրում ենք հետևյալը, նաև նախորդ տարվա փորձը հաշվի առնելով, որ դիմորդը առաջին փուլով կարող է դիմել 1 վճարովի և 1 անվճար տեղ ընդունվելու համար։ Նույն մասնագիտությամբ։ Նույն մասնագիտությամբ, այսինքն նույն բուհը պետքա դիմի նույն մասնագիտությամբ։ Միացրեք բարձրապես։ Այո, 1 մասնագիտությամբ, վճարովին և անվճարը։ Այսինքն 1 մասնագիտությամբ, նույն բուհում 1 մասնագիտությամբ կարող է դիմել և վճարովի, և անվճար ընդունվելու համար։
Հիմա ընդունելության քննությունները ավարտվեցին եւ պարզվեց, որ դիմորդը չի ընդունվել իր դիմաց ոչ վճարովի, ոչ անվճար տեղերը։ Սրանից հետո, եթե ինքը ունի, այսինքն իր բալերով կարող է մասնակցել երկրորդ փուլին, որը տեղի կունենա առաջին փուլի ընդունելության քննությունները ավարտվելուց հետո։ Այսինքն առաջին փուլի ընդունելության քննությունները կավարտվեն եւ քարտեզից պարզ կդառնա, որտեղ ինչ թափուր տեղեր կան։ Եվ իր ունեցած միավորներով եւ համապատասխանությամբ այն քննությունների, որ նա արդեն հանձնել է, նա այդ նույն միավորներով, եթե երկու տվյալ դեպքում առարկայից հավաքել է անցողի գբալ այն ֆակուլտետում, որտեղ այդ նույն քննություններն են համարվում ընդունելության քննություններ, եւ եթե այդ բալը անցողիկ է, նա կարող է դիմել եւ ընդունվել նաեւ այդ ֆակուլտետ։ Սա է հիմնական փոփոխությունը, որը մենք այս տարի անում ենք, հաշվի առնելով նաեւ նախորդ տարվա փորձը։ Պարոն վարչապետ, երկրորդ փուլի մասով մի բան բաց թողեցին, որ երկրորդ փուլի ժամանակ կարծես մի քիչ ընտրության հնարավորությունը ավելի լայն է, այսինքն մի քանի ֆակուլտետներում եւ մասնակցություններում։ Այսինքն այո, որտեղ անցողիկ լինի, այնտեղ կարող է ընտրվի, եթե մի քանի տեղ անցողիկ, որը ուզենա ուսանողը, այնտեղ էլ կընդունվի։ Դժվար է պատկերացնել, որ մի քանի տեղ միանգամից ընդունվի եւ սովորի։ Համեցեք։ 6 տեղ։ Երկրորդ փուլով 6 հայտ կարող է լրացնել տվյալ քննություններով, որտեղ որ այդ քննությունը։ Իսկ կներեք, այդ հայտը լրացնելու պայմանը իր համար արդեն պարզ չի լինելու, թե ինքը որտեղ կարող է ընդունվել եւ որ, այսինքն պետքա բոլորը նորից դիմեն, հասկանան կելի միջին։ Այո, իհարկե։ Անցողիկ միավոր ձևավորվի, որը արդյունքում։ Իհարկե, այստեղ շատ լավ։ Երկրորդ փուլում արդեն այս միավորների, ով բարձր միավոր ունի, նա արդեն կասնի։ Այսինքն մենք հրապարակելու ենք, որ այ ընդունելության քննությունները ավարտվել են, արդյունքում մենք ունենք այսքան թափուր տեղեր այս ֆակուլտետներում, եւ ուսանողը կարող է 6 տեղ դիմել, բայց ինքը այդ իր միավորով ընդունվել է այդ տեղ, թե չէ, պարզ կլինի այն բանի արդյունքում, երբ որ բոլոր ցանկացողները դիմեն եւ պարզվի, որ մյուս դիմացները, այսինքն ինքը գտնվում է դիմող խմբի բարձր միավորներ ունեցող դիմորդների ցանկում եւ այդպիսով ընդունվում է տվյալ ֆակուլտետ։ Բարո չափեր, եթե թույլ կտաք, նաեւ հնչեցնեմ տեղերի քանակը, բուրելի, ուրեմն այս տարի 2918 անվճար տեղ եւ կհայտարարվի եւ 22300 վճարովի։ Եվ այս ընդունելության կարգի կազմակերպման հետ կապված ուզում եմ տեղեկացնել, որ ԳԹԿ-ն գնահատման և թեստավորման կենտրոնը արդեն նախապատրաստական աշխատանքները արել է եւ մարզերում է կազմակերպում, թե ինչպես պետք է դա, քանի որ էլեկտրոնային պիտի գործընթացը լինի, այսինքն գործընթացը ակտիվ փուլում է եւ հատրաստում։ Այդ նրբությունն էլ, այսինքն թղթային եղանակով դիմում չի ընդունվել ընդհանրապես։ Ոչ։ Բոլորը դիմումները ներկայացնում են առցանց։ Իմիջիալով սա առաջի անգամ է, երբ որ նախորդ տարի էլ ամբողջ առցանց եղա, շատ լավ։ Նախորդ տարի առաջի անգամ էր, երբ որ բոլոր դիմումները առցանց էին, այո։ Էս էլ մեր թվայնացման քաղաքականության շրջանակներում։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Ուզում էի հավելել պարոն Դումանյանի ասացին, միայն պարոն վարչապետ, որ տեղերի կառավարության որոշումը 30-րդ օրակարգի 30-րդ հարցով է եւ կրկին հրապարակված է, որ դիմորդները կարող են արդեն ծանոթանալ, թե որ մասնագիտությամբ անվճար տեղերը որտեղ են հատկացված։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։